pais an mi japes im motiz im zerkis bernats vertsilen entarel. Ima amenatsaner vichagum gtnum em yes yev im entanik. Khntrum em zezarits bolorits. Yekek mi kich kho em tsuntsa bering jamarak ank tval karmir khachi. Tnorenutyana vrsa menak irants heginakutyunna arje zerkum. U amboghj պատասխանատվությունը գտնվում է իրանց ուսերի, իրանց խղճի վրա։ Հիմա մենք պայմանավորվածությունը ձեռք բերալ, գնանք ռուս խաղապահ զորակազմի հրամանատարի մոտ, իրան կարծիքն է լսինք, որովհետև սենց շարունակվել հնարավոր չի։ Կարող է վաղը այդ նույն անցակետում իմ հոր փոխարեն լինեք նաև յուրաքանչյուրդ։ Բոլորդ եկեք մս խոհեմ ցուցաբերինք, քինանք տեսնանք ռուս խաղապահի ղեկավարը ինչ ասում։